D վիտամինը շատ անհրաժեշտ է մեր օրգանիզմին, քանի որ այն ազդում է օրգանիզմի մի շարք գործընթացների վրա։ Ամենից հաճախ այն խորհուրդ են տալիս խմել երեխաներին, հատկապես ձմռանը։ Սակայն իրականում այս վիտամինի պակասորդը, դեֆիցիտը տարածված է նաև մեծահասակների մոտ։ Սակայն սա չի նշանակում, թե անհապաղ պետք է սկսել վիտամին D խմել։ Վիտամին D-ի պակասորդը վատ է անդրադառնում օրգանիզմի վրա։ Ախտանշաններից են գերհոգնածությունը, ընդհանուր թուլությունը, ոսկրերում ցավը, հաճախակի հիվանդանալը եւ այլն։ Սակայն իրական պատկերը ցույց է տալիս միայն լաբորատոր քննությունը, հետազոտվող կենսանմուշը, երակային արյուն։ Վիտամին D-ի ավելցուկը նույնպես հղի է վտանգներով։ Այն կարող է առաջացնել սուր ինտոքսիկացիա։ Ախտանշաններից են ախորժակի անկումը, ծարավը, մաշկի չորությունը, քնկոտությունը, բարձր ճնշումը, առիթմիան, հաճախամիզությունը, բարձր գրգռվածությունը, մկանային ցավը, լյարդի և մարսողական համակարգի հետ խնդիրները և այլն։ Կարևոր է հիշել, որ վիտամին D-ի չափաբաժինը պետք է նշանակվի միայն բժշկի կողմից, համապատասխան քննության արդյունքների հիման վրա։ Ինչպես հասկանալ, ունեք վիտամին D-ի պակասորդ, թե ոչ։ 12-ից ցածրը արտահայտված պակասորդն է, 12-ից 30-ը պակասորդը, 30-ից 50-ը անբավարարություն, 50-ից 80-ը օպտիմալ մակարդակը և 100-ից ավելը տոքսիկ ազդեցությունն է։ Այս չափաբաժինը գերազանցել առանց արյան քննություն հանձնելու և բժշկի ցուցման վտանգավոր է, քանի որ կարող է տեղի ունենալ գերդոզավորում, իսկ գերդոզավորումը կարող է հյուսվածքներում կալցիումի ավելցուկի պատճառ դառնալ, ինչն էլ ժամանակի ընթացքում կնպաստի աթերոսկլերոզի, քարերի կուտակման, գլխացավերի առաջացման, տոքսիկ հեպատիտի և այլն։ Վիտամին D նաև ստանում են արևի տակ գտնվելով, իսկ թե ինչ քանակությամբ վիտամին D է օրգանիզմին անհրաժեշտ, կախված է տարիքից, մաշկի գույնից, օրվա ժամից, եղանակից և արևապաշտպան քսուկների օգտագործումից։ Վիտամին D-ի արտադրումը կատարվում է միայն այն ժամանակ, երբ մաշկը պաշտպանված չի լինում։ Այդ պատճառով մասնագետները խորհուրդ են տալիս նախքան արևից պաշտպանող քսուկները օգտագործելը 10-ից 15 րոպե մնալ արևի տակ։ Վիտամին D-ի նորմալ քանակության արտադրության համար մասնագետները խորհուրդ են տալիս օրական 20-ից 30 րոպե գտնվել արևի ուղիղ ճառագայթների ներքո։ Վիտամին D-ի մակարդակի բարձրացման հետ զուգահեռ շատ կարևոր է նաև հոգ տանել օրգանիզմում վիտամին K-ի մակարդակի մասին։